Mr. Line, Hamov Djur, Pat McCann, Ahpuritz. Սախալնա կամ դու փախած ես եղել պատերազմի ժամանակ կամ փախած ես եղել կորոնավիրուսից ճանաչում ավելի շատ փախած ես եղել քան ես հա այո նստիկ խոսանք բոլոր լրատվա միջոցներ ներկայացամ դստի յուրականչուր ասացիդ համար պատասխան ես տալու հիմա նստիկ նման ցածրու վիճակով մեջ խոսանք արժան երկոնյա մի օպե կներ քիեմ ես դեմ որ մկր ջան կարեն ուրը արիստա մի օպե ներեգություն մկր ջան կարեն կներ եք մկր ջան ջան կներ եք ես մի վայր մկր ջան կարենը պետք է գաստեր բաջան մի վայր մի բառով խոսանք մեր հարգարժան քաղաքացի միջև հիմա չգիտեն մկր ջան կարենի գործունեությունը մի օպե հաճատերան ջան մի օպե մի օպե մկր ջան ջան կծրում եմ էլի մի օպե մի վարկան այդ բանը մի բառով քաղաքացիություն ջան դու ես անցող կամ ասա արդեն միջադեպ ասեվ անցողի գետաբուլացա մի օպե խնդրեմ մենք շատ երկար կխոսանք եւ այդ բանը արդեն տեսնեն գլովա ամանգից փախած եղե պատերազմի ժամանակ ովա իրոք գործը որևից է դիլքի տեր դիտե արմենկոյան մի բան կներեք պարոն մկրչյան ցածր իրար հետ մի բան ինքերս միից հետո Եթե ուզում եք որ դուզեք, նիստից հետո էլ ամբողջ կյանքում էլ որևից է դիրքի տեղ Վարդենիսի տարածքի շրջանում, գիտեք։ Այո։ Գիտեք։ Որ դի։ Վարդենիսի տարածքը գիտեք իրեն։ Որ դի։ Ոնց։ Ցավոտան մեդը խոսակ էլ։ Ես մենք բանաս։ Բան մեր քոնյա։ Հավասիտա պրոստը քնտրում եմ։ Այս պահին ես ղեկավարում եմ այս կառույցը, փորձեք ու ղեկավարած կառույցում անգամ։ Ես էլ քեզ քնտրում եմ, սենց վիճակ մի սարքի։